Տիկին Մարգարյան, կասեք ինչ է կատարվում այստեղ։ Բարև ձեզ։ Ճիշտն ասած, մենք ինքներս տեղյակ չենք ինչ ա կատարվում, որովհետև ես եկել եմ աշխատանքի մոտավորապես 9-ին, այստեղ ժամը 7:30-ից ընկերներ են եկել, չեն ներկայացրել կոնկրետ որ ծառայությունից են, որտեղ են աշխատում եւ ինչու, բոլոր պահակային ծառայության աշխատակիցներին դուրս են հրավիրել, իրենք ներսում շուրջ 6 հոգի են, հետո մեկն էլ եկավ ավելացավ, ներսում ինչ որ գործողություններ են կատարում, ինչ են կատարում, ինչու տեղյակ չենք ընդհանրապես։ Ավելին ասեմ, կազմակերպությունը շուրջ 3 ամիս է ընդհանրապես չի աշխատում, աշխատակիցները գտնվում են հարկադիր պարապուրդում, ու չեմ կարող ասել ինչու, ինչ, առավել եւս, երբ որ վերջին շրջանում նաեւ այստեղ բյուջեի ստուգում էր, վերստուգում էր, բոլոր գործողությունները կատարել էին, ամեն ինչ տեղեկությունները, ամեն ինչ վերցված էր, ինչ է սա չեմ կարող ասել, եթե դուք ասեք, ես ավելի ուրախ կլինեմ, չգիտեմ։ Այսինքն մարդ չկա աշխատակիցներից, փաստաբան չկա, ուղղակի գործողություններ են անում իրավապահները, հա, ուժայինները։ Էլի եմ կրկնում, երևի թե ուժային կառույցներից են, ամեն դեպքում մեզ չեն ներկայացել, ներսում ընդհանրապես մեր աշխատակիցներից ոչ ոք չկա, անգամ ես, գլխավոր տնօրենն եմ այստեղ, խնդրեցինք, դուռը ծեծեցինք, ոչ ոք չմոտեցավ, դուռը չբացեց եւ մեզ իրազեկ չարեցին, թե ովքեր են, ինչ են անում, ինչու։ Այսքան կարող եմ ասել։ Սա է։